Բարերար Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար, արդար է ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Էլի գոնե իր ինչքան հնարավորություններ ունեցել է, բարություն արել է։ Օրինակ Լոռվա մարզը շատ գոհ է իրենից, որովհետև աջակցել է նեղ մարդկանց։ Հիվանդանոց է կառուցել, աջակցել է, շատ է աջակցել, եկեք ճիշտ խոսենք։ Ես անձամբ չեմ ճանաչում, բայց մարդը աջակցել է, չէ՞։ Ինքը շատ, օրինակ, բարեգործական բաներ երել է Հայաստանի համար։ Թե եկեղեցիներ են կառուցել, թե այնտեղ ուրիշ բաներ են երել, բայց այդտեղ ես իմ ինչ ձևի, երևի երել են Փաշինյանի դեմ զոր համար է ինքը մեղավոր։ Իսկ դու ինչ կամաս արդար է, իհարկե ոչ։ Դա պրոստ բռնի ուժ է, վախեցնել է մարդկանց, բայց հնարավոր չէ։ Տեսնում եկեց, եկա, հարց տվեցի տեր հայրին, երբ մեր սրբազանը նորից պատարագին մասնակցի։ Սա դեռ անհայտ է։ Այ ինչքան կարելի է, ինչքան կարելի է։ Բագրատ սրբազանը արդեն 7 ամիս է նստած է։ Ոչ մի փաստ չունեն նրա առաջ, ոչ մի փաստ։ Սա փաստ են բերեք, որ ես էդիկ ես եմ կրին, կոտրած ձեռքոս, չկա, ոչ մի բան չկա։ Իրանք ջոգ են այդպես մարդկանց կալանավորին։ Ջոգած է։ Ով որ իրանց ընդդիմադիր է, այդ որ հարցերը կլուծեն, կարճ կոնկրետ։ Իհարկե չեմ ընդունում, որ եկեղեցու համար որևիցե մեկին ով ուզում է լինի, դա լինի Սամվել Կարապետյանը, դա ով ուզում է լինի, եթե եկեղեցու համար են կալան, դու իրանք եկեղեցու սպասավորներին են կալանավորում։ Օրինակ Միքայել Սրբազանը ես շատ-շատ հարգում եմ որպես խելացի մարդ։ Ես չեմ ասում, որ իրենք անսխալ են ու իրենք ոչ մի սխալներ չեն գործել։ Սխալներ ունեն, բայց դրա համար է մարդ են կոչվում, Աստված չեն կոչվում։ Անսխալական մենակ մարդն է, բայց այն մարդը, որն որ մեղքերի մեջ է, ինքը թաղված ու հանկարծ ինչ որ մեղքերի համար, սխալների համար կալանավորում է նմանատիպ մարդկանց, բացարձակ չեմ ընդունում իհարկե։ Ես ընտրում եմ Սամվել Կարապետյան։ Ոչ, արդար չէ։ Ինքը կանտալես որ Սամվել Կարապետյանը կամ կակոն տարբեր մարդիկ, որ հերանք չընտրվեն, ինքը ընտրվի։ Դա մեր Ղուկասյանին չի բռնել։ Լավ բռնել եք, խուլիկանի ձևով չէ Շուշա եք ջարդում։ Գնաք թուղթ ուղարկեք, խոսքի ներկանան, խոսքի ներկայացեք այս բաժինը։ Խուլիկանություն պետք չէ։ Մեկն որ մեկին մի հատ հաց կու տայ, փոխանկեմ հաց էլի։ Հա, ուրեմն այդ մարդը իրան լավ կզգա էլի, որ այդ մարդը սոված է, այդ փոխանկը հացը տվեց, այդ մարդը կերա։ Մեր Կարապետյանը Սամվելը 1 միլիարդ դոլար, 1 միլիարդ դոլար ամբողջ Հայաստանն ու Ղարաբաղին է նվիրել։ Հələ այդ կառավարության աշխատողները երբևիցե, որևիցե անգամ գրպաններից հանել են, ասենք, խոսքին մի 1000 դրամ ու տան ինչ որ մի հատ սոված մարդու։ Եղել է այդպես բան։ Չի եղել։ Հələ իրանք կսեն, չէ, այդ 1000 դրամներ մնա մեզի, մենք ուտենք, մենք ուտենք, ուտենք։ Չի կարելի, էլի։ Չէ, ճիշտ չէ։ Թե անունի համար բոլոր տեղերը, ասենք մենք հայ ժողովուրդ ենք, քրիստոնյա, դիք քիչ մամոտ բան է, որ իրանք այդպես բաներ կենեն, մարդկանց կալանավորել, քահանաներին, ես չեմ իմացել ոչ միտեղ, ստեղ իմացանք։ Շատ վատ։ Ինչ է նշանակում եկեղեցուն բանի օգնելու համար կամ եկեղեցու կողմը լինելու համար մարդուն կալանավորում։ Հիմա էլ ընտրելու են, ընտրություն է, նա կարող է իր թեկնածությունը դնել, արդեն դրել է, եւ կարող է անցնի։ Հետո ինչ են անելու, չպիտի թողնեն, որ կառավարության ղեկավար լինի։